Հարգելի գործընկերներ, երկրորդը թերթում ծեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու եւ պաշտպանության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծերի փաթեթը, որով առաջարկվում է կատարել համապատասխան փոփոխություններ, ամրագրելով, որ զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործության սուբյեկտ է հանդիսանում նաեւ պաշտպանության մասին օրենքով սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը կամավոր հիմունքներով ընդգրկված անձը զինվորական ծառայության պարտականությունները կատարելու ընթացքում։ Խոսքը հիմնականում նախագծի բովանդակությունը հետևյալն է, խոսքը վերաբերվում է հենց աշխարհազորայիններին, աշխարհազորայինները, քան որ ներգրաված են եւ մարտական հերթապահությանը եւ մարտական առաջադրանքների կատարմանը, հաճախ իրենց առաջադրանքների կատարման ընթացքում հրաժարվում են պարտականությունների կատարումից կամ որոշակի կարգով խախտում են զինվորական ծառայության սահմանված կարգը, եւ քանի որ նրանք չեն հանդիսանում զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործության սուբյեկտ, հնարավոր չի քրեական պատասխանատվության ենթարկել աշխարհազորայիններին, եւ այս նախագծի ընդունման արդյունքում օրենսդրորեն ամրագրվում է աշխարհազորայիններին որպես զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործության սուբյեկտի կարգավիճակը, ինչը հնարավորություն կընձեռնի պատշաճ իրավական գնահատական տալ վերջնային կողմից թույլ տված խախտումներին։ Նշեմ, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում առաջարկություններ չեն եղել եւ նախագիծը փոփոխության չի ենթարկվել։ Շնորհակալ եմ։